Կարին ազգագրական երգի ու պարի համույթի անդամները ամեն ամսվա վերջին ուրբաթ օրը կազմակերպում են բաց դասեր ազգագրական պարեր պարել սովորել ցանկացողների համար։ Պարում են ոչ միայն ճանաչված, այլև տարբեր գյուղերից ու քաղաքներից բանահավաքության շնորհիվ վերականգնված պարերը։ Եթե նույնիսկ սկզբում որոշակի ծիծաղով եմ վերաբերվում եւ այնպես կողքից են նայում, ապա անմիջապես մի քանի պար պարելուց հետո նրանք նույնպես գալիս են եւ ընդգրկում են պարաշրջանի մեծ մասը, ջերակշիռ մասը 50%-ից ավելին, 6-ից ավելին Կարինի հավաքած բանահավաքության շնորհիվ վերականգնված պարերն են։ Հիմա մոտ 20 պար կա, որ նոր ողել ենք, մշակման փուլում է, շփր պար կա, շարանի կա, թագավորի գյուղընդ կա, տարբեր-տարբեր շատ պարեր կան, որոնք մինչև այժմ մեծ բեմերից ներկայացված չեն եղել։ Կասկադում պարում էին գրեթե բոլորը, անկախ տարիքից ու մասնագիտությունից։